Չնայած նրան, որ ավարտվում է կույր աշխարհ հեռուստասերիալը, հեռուստասերիալի սիրված դերասանները շարունակում են վիդեոներ տեղադրել կադրից դուրս իրենց սոցիալական ցանցերի էջերում։ Այդ վիդեոներից մի քանիսը ներկայացնենք ձեր ուշադրությանը։ Բարի օր, սիրելի ընկերներ, այսօր այս սենյակում գրվելու են շատ կարևոր տեսարաններ։ Եվ առհասարակ յուրաքանչյուր ստացված դերասան և յուրաքանչյուր ստացված կերպար ծնվում է հենց այստեղ, այս սենյակում, մեր ձեռքերով։ Եվ վերջին տեսարաններն ենք անշուշտ կրում և շատ անկանխատեսելի տեսարաններ ենք մտածել։ Եվ հուսով ենք, որ սյուժետային լուծումները ձեզ դուր կգան։ Սիրելի ընկերներ, Կույր աշխարհի նկարահանումները շարունակվում է, մնացել է մի քանի սերիա, և այսօր շատ հետաքրքիր տեսարաններ ենք նկարել և շարունակում ենք նկարել։ Հետևեք Կույր աշխարհի էջին, այստեղ թողնում եմ և